Այո, ես նայեցի, մեկ շաբաթ բացակայել եմ, շատ խտացված է մեր օրակարգը եւ փորձեմ ներկայացնել ընդհանրապես միջազգային կառույցների եւ մասնավորապես եվրոպական կառույցների դիրքորոշումը Արցախի եւ Հայաստանում ընթացող գործընթացների հետ կապված եւ այսպես եվրոպական կառույցները թքած ունեն Արցախի բանտում փթող հայ ռազմագերիների վրա, որովհետև իրենք ասում են, ձեր իշխանությունը դրանով չի զբաղվում։ Ավելին, պահանջել եվրոպական կառույցներից դա աբսուրդ է։ Եվրոպական պարլամենտը, պարլամենտի մի խումբ պատգամավորներ ընդունում են հայտարարություն, որով կոչ են անում աշխարհին ճնշում գործադրել, կոչ են անում Եվրոպական Միության տարբեր ինստիտուտներին ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, որպեսզի ազատ արձակվեն Բաքվի Բերդում պահվող հայ ռազմագերիները, այդ թվում Արցախի քաղաքական էլիտան, բայց նույն եվրոպական կառույցները ինձ ասում են, բա ի՞նչ եք ուզում սրանից ավել, մենք ի՞նչ կարող ենք անել ձեր իշխանությունը, որևէ կերպ այդ հարցը չի բերում օրակարգ եւ հանկարծ չհամարձակվի այս իշխանության որևէ ներկայացուցիչ պնդել, թե եվրոպական պարլամենտի հայտարարության բանաձևի հետ իրենք որևէ կապ ունեն, ամբողջ աշխարհ տանկը տարվել է հայ դատի գրասենյակի միջոցով, նրանք են իրենց կառույցներով, իրենց կապերով հասել նրան, որ Եվրոպական պարլամենտը ընդունել է այդ կոչը, ուղված ուրեմն Եվրոպական ինստիտուտներին, ուղված աշխարհին, COP29-ին ընդառաջ դատապարտել Բաքվի ագրեսիվ քաղաքականությունը եւ ազատ արձակել հայ ռազմագերիներին։ Ինչ վերաբերում է Արցախի մշակութային ժառանգության, ապա այստեղ եւս վիճակը բացարձակ լավատեսական չէ։ Մենք գիտենք, որ մի քանի օրից Բաքվում անցկացվող կլիմայի, ՄԱԿ-ի կլիմայի համաժողովին ընդառաջ Բաքուն պատրաստվում է հյուրերին տանել Շուշի, որտեղ կազմակերպելու է մշակութային ժառանգության կոնֆերանս, եւ մեր բոլոր հայկական արցախյան կոթողները մշակութային ժառանգությունը ներկայացվելու է որպես այլազգիների եւ մասնավորապես աղվանական կամ որոշ կոթողներ ընդհուպ անգամ ադրբեջանական մշակութային ժառանգություն։ Երբ որ ես խոսում էի Եվրոպայում այս օրերին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչների հետ, որոնց հանդիպել եմ, իրենք ասեցին, որ մենք այո ստանում ենք լրջագույն ահազանգեր, լրջագույն նաև տեղեկատվություն, զեկույցներ Արցախում ոչնչացվող մշակութային ժառանգության վերաբերյալ, եւ այս պահին խնդիրը ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի այն է, որ հիմա ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի կարող ուրեմն առաքելություն ուղարկել Արցախ 1954 թվականի զինված բախումների դեպքում մշակութային արժեքների պաշտպանության մասին կոնվենցիայի համաձայն, որովհետև այլևս 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Նիկոլ Փաշինյանը, երբ որ հանձնեց պաշտոնապես Արցախը Ադրբեջանին, Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, այլևս այս կոնվենցիան 1954 թվականին զինված բախումների ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության չի գործում, եւ հիմա ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդամենը բանակցում է Ադրբեջանի իշխանությունների հետ, որպիսի նրանք թույլ տան իրենք առաքելություն ուղարկեն օկուպացված Արցախ, եւ բնական է, որ այսքան տարիների ընթացքում որևէ դեպքում, հա, Ադրբեջանը չի ընդունել, որ իրենք ոչնչացրել են հայկական մշակութային ժառանգությունը, ինչպես չեն ընդունել թուրքերը եւ ջուղայի պատմամշակութային ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո գտնվող պատմամշակութային խաչքարերի ոչնչացումը, բնական է, որ մտածել, որ Ադրբեջանը թույլ կտա ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելությանը գնալ եւ տեսնել, թե ինչպես է ադրբեջանական վասալները, վանդալները ոչնչացնում հայկական արցախյան մշակութային ժառանգությունը, դա աբսուրդ է։